Ողջույններ ձեզ, բարև, այսօր մի քիչ ուրիշ թեմաներից եմ, ուրիշ չէ, շատ ինձ համար դրանք ամենա բանալի թեմաներ են, բայց այն ինչ որ տեսնում եմ Facebook-ում, բոլորս ինչ որ ուրիշ խնդիրներով ենք զբաղված, քննարկում են բնիկների ու չգիտեմ ինչերի խնդիրները, Привет Լիաննա ջան, քննարկում են ինչ որ տարօրինակ երևույթներ, որոնք առնչություն չունեն հիմնական թեմաների հետ։ Ես բազում անգամ կրկնել եմ, ներկայացրել եմ, որ դա ինֆո պատերազմական գործիք է, բարևներ, ողջույններ, եւ որ մենք պետք է շատ զգոն լինենք ու տեսնենք այդ ուտկաներից այն անդին իրականում ինչ է կատարվում ու բարևներ, ողջույններ։ Այսօր երեկոյան Միքայել Մինասյանի պատրաստած վերջին տեսանյութն ենք դիտելու եւ ես տեսնում եմ, որ ինչ որ այսպես շատ հեշացած երեկո կլինի, այնտեղ բոլորը կքննարկենք եւ այլն, բայց ուզում եմ, այսինքն հերթական անգամ այս բանալի թեմաները ունենալով չշեղվենք։ Привет Անուլ ջան, բարևներ Միշել, բարև։ Սրանք շատ ավելի կարևոր են, հետաքրքիր բացահայտումներ են։ Մենք բնականաբար երեք անդրադարձանք, թե Ադրբեջանի հետ կապված ինչպիսի անընդունելի զիջումների է գնացել ներկայիս իշխանությունը եւ հասկացանք, որ այդ հրդեհով, չգիտեմ, այնտեղ մամլոք, հարտուղարով ու ինչ-որ մակունցով, ինչ-որ հիմարություններով ուզում են դա այդ թեմաները մեր վրայից ծրեն։ Երկու հետաքրքիր թեմա կա, մեկը շատ համահունչ է այն իմ միշտ ներկայացրած թեզի հետ, դա իմը չի, դա իրականում Թուրքիան եւ Ադրբեջանինն է, որ հատկապես Թավիշի հեղափոխությունից հետո բարևներ ձեզ, Թավիշի արշավանք եմ ես գլխումս դա ներկայացնում, Տրոյանական զին արշավեց Հայաստան։ Ադրբեջանը եւ Թուրքիան ավելի անթակույց են ի հայտ գալիս, որպես մեկ ազգ երկու պետություն կոնցեպտի կրողներ, մամլո մանյաչկա։ Բա ինքը մանյակն է մանյաչկա, մենք էլ ընկերենք կրակը իրանց ձեռքը։ Եվ այս նույն կտրվածքով, այսինքն տարօրինակ չէ, որ ամեն անգամ, որ մեզ ինչ-որ բան են կերցնում Սասիջիստանից, Կիրտ եւ գրագետի երկրից, խաղաղասերի երկրից, դրան համահունչ կատարվում է ինչ-որ մի թուրքական որոշակի, այսպես նշում, հայերի անվան, հայերի հետ կապված եւ կրկնում եմ, հիշեք, որ Ղարաբաղի ադրբեջանական համայնք կոչված ղեկավարի հետ մինչ օրս հանդիպել են ԵՀԿ համանախագահողների բոլոր դեսպանները, բոլոր երկրների դեսպանները, բացի Ռուսաստանի Դաշնությունից։ Երեք շատ հետաքրքիր ռուսերեն նյութ է ի հայտ եկել YouTube-ում, մենք շատ զբաղված ենք, այդ ժամանակ արդեն հրդեհներ, այդ ժամանակ ես արդեն ուսումնադրական դատարանն էի անդրադարձել եւ այլն, մեզ ուղղակի ցանկանում են խորտակել ինֆորմացիոն ալիքի տակ, շատ մեծ ծովային ալիքի տակ, մենք չկարողանանք խեղդվելիս տեսնենք ոչ միայն ելքը, չկարողանանք գլխավորը ոչ գլխավորից տարբերել։ Հիմա ես ուզում եմ հավաքված ենք, ես շատ հղումներ եմ դնելու այսօր, նախ եւ առաջ երկու նշածս թեմաներով խնդրելու եմ այդ թեմաներին ծանոթանաք անպայման, որպեսզի հասկանաք, թե Թավիշի նպատակը, Թավիշի ինստալյացիան Հայաստանում ինչպիսի նպատակով է կատարվել, հենց այս թուրք-ադրբեջանական, իսրայելյան, սաուդական եւ վերջիվերջո ամերիկյան քաղաքական որոշակի շրջանակների իրենք ամբողջ ԱՄՆ-ի տեսլականը չեն ներկայացնում, բայց բավականին այսպես powerful ուժեղ ուժի ներկայացնողներ են։ Եվ հիմա ասես play եմ ես դա անելու։ Եվ ուզում եմ Նիկոլին հատուկ էսպես նշել, թե, չեմ занимаемся, էլի։ Սա էլ եմ ուզում, որ բացատրի Թավիշը, երևի մանյաչկան ինչ-որ բան կնկարարի։ Ներողություն եմ խնդրում այս երաժշտության համար, YouTube-յան այդպիսի վիդեոներ կան, ես ընդհանրապես դեմ եմ, երբ որ ինֆորմացիան ներկայացում է ինչ-որ այսպիսի սենսացիոն երաժշտության հետ զուգահեռ, այնպես որ դրա համար ես եմ ներողություն խնդրում, հիմա լսում ենք։ Турция собирается восстановить исторический мост Ани, мост Шелкового пути на армяно-турецкой границе на реке Ахурян. Թուրքիան պատրաստում է վերականգնել անի հինավուրց կամուրջը Ախուրյան գետի վրա, որպես մետաքսյա ճանապարհի մի մաս։
Заявление поступило от Ахмета Арслана, бывшего министра транспорта, морских дел и коммуникаций Турции, а ныне члена парламента от Карса, сообщает ermenihaber.im. В интервью турецким СМИ Арслан сообщил, что руины Ани очень важны для них, так как в 1064 году Ани была первой остановкой султана Алпарслана в Анатолии. Одной из важных особенностей Ани является то, что город находится на шелковом пути. Город был столицей нескольких культур. Даст Бог, будет восстановлен исторический мост через Ахурян, который блокирует шелковый путь и пересекает армяно-турецкую границу, цитирует турецкого депутата ermenihaber.im. Депутат не сказал, было ли достигнуто соглашение с Арменией по этому вопросу. Примечательно, что на днях правительство Армении постановило выделить средства на ремонт дорог к границам Грузии и Турции. На эти средства будут проведены ремонтные работы на дорогах от турецкой границы к поселку Маркара, недалеко от города Армавир. Հասկացաք, ճանապարհների վերանորոգումով լոպազացող Թավիշը, ինչպիսի ճանապարհներ է վերանորոգում։ Հետաքրքիր է, չէ՞։ Թուրքիայի հետ կա ինչ-որ համաձայնություն։ Թուրքական կողմի մարզպետը, որ ասում է, որ Անին եղել է մի քանի մշակույթների մայրաքաղաք, շատ հետաքրքիր է, երևի թուրքական մշակույթի մայրաքաղաք էլ է եղել, շատ բանալի դիրք է գրավում եւ իրենք պատրաստվում են այդ ճանապարհը կառուցել։ Եվ դեպի Մարգարա գյուղ տանող ճանապարհի վերակառուցումը, որ ստանձնել է հայկական կողմը, շատ անհայտ է։ Ինչպիսի, ուրեմն առանց համաձայնագրի թուրքական կողմից է ճանապարհը կառուցվում, կամուրջը կառուցվում, այս կողմից հայկական ճանապարհներ են վերանորոգվում։ На дороге от города Талин к поселку Каракерт и далее к турецкой границе. И, наконец, от города Ванадзор к Таширу и грузинской границе, поселок Привольное. Недавно Армения открыла для посещения село Харьков на том берегу Ахуряна. 24 апреля 2020 года в память о жертвах геноцида армян на границе с Турцией близ села Харьков в Ширакской области Армении установлен армянский триколор. Высота флагштока 24 метра, размещены и хачкары. В декабре 2019 года появилась информация, что с 2020 года будет изменен режим доступа на территорию села Наршен, Харьков, расположенного в непосредственной близости от древней армянской столицы, города Ани. Все желающие смогут беспрепятственно попасть в приграничное село, дополнительного разрешения больше не потребуется. Об этом сообщил губернатор Ширакской области Армении Тигран Петросян. Село все эти годы Харьков был закрытой зоной, и туда можно было попасть только по пропуску российской пограничной службы. Но в этом году распоряжением Марспета Ширака режим был ослаблен, будут проложены Թավշյա մարզպետը Շիրակի, այսպես բացելու է ձեր համար, բոլորդ գնաք մտնեք, արդեն ռուսական սահմանապահ զորքի հատուկ թույլտվություն պետք չի լինի, այնտեղ կարան երևի համակեցությամբ իրար հետ խառնվեն հայերը եւ թուրքերը եւ իրար հետ առևտուր անեն, հա, երևի Շիրակի առաջին տոճկան այդ վարչապետի մարմնի սիրած մասնավորը միշտ է քոր գալիս, երևի Շիրակի մարզպետն էլ իր Թավշյա ղեկավարի պես իր հետույքն էլ է քոր գալիս։ Ես սա ինչու եմ sense հատկապես շեշտում, որովհետև ես գիտեմ, որ լիքը թավշացած զոմբիացած մարդիկ կան, հատկապես պրադվինուտի տես դիպլոմավոր եւ այլն, ում թվում է թե կա թուրքի Թավիշը, թուրքի ուրիշը, եւ կարող են իրենք թուրքի հետ այլ լեզու գտնել եւ կարող են ուրեմն սա էլ է, չէ, ռուսական ռազմաբազայի փակմանը տանող, շրջանցում են ռուսական սահմանապահ զորքը սահմանի վրա, այսինքն այդ հատվածը, որ եղել է փակ տարածք, պատահաբար չի եղել, չէ, որ փակ տարածքը անվանվելիս եղել եւ որպես այդպեսին է կիրառվելիս եղել։ Ֆիքսեք, թե քանի անգամ եմ ես նշել Սիրիա, Թուրքիա, Ադանայի համաձայնագիրը, որ նույնիսկ միջնորդավորված էր նույն Ռուսաստանի Դաշնության կողմից 1998 թվականին կայացրած, որից հետո Սահմանի երկու կողմերից Սիրիայից եւ Թուրքիայից բացվեց ազատ առևտրային գոտի, որից հետո սիրիացիները եւ թուրքերը այնտեղ հսկայական ծավալի առևտուր են իրականացնում, առհասարակ վիզայի որևէ պահանջ չկար, երկու կողմերը կարող էին գնալ շատ մեծ առևտրային տներ, որոնք մեծաքանակ առևտրով էին զբաղվում եւ Այդ միջոցով իբրև թե իրենք մեկ կողմ են դնում այսպես կոչված անցյալ դարի Օսմանյան Թուրքի կոտորածը սիրիացիների հանդեպ, լիբանանցիների հանդեպ, որտեղ իրենց եւս կոտորել են։ Մենակ հայերին չեն կոտորել։ Եվ այսպես Թավշյա մարզպետը, քանի մենք սենց հրդեհներով կոկոլի կնգա խուճուճների, կոկոլի աղբեր ռամբուլիկի խուճուճների հիմարություններով ենք զբաղված, Շիրակի մարզպետը որոշել է այսպես ապուշություններ անի։ Ու մեզ ասում են, որ հասկանում եք, սա ոնց կարա տեղի ունենա, եթե չի եղել հանդիպում
ասենք հայերն ու թուրքերը երկու կողմից իրանք ո՞նց են սա համակարգել, որտեղ են իրանք հանդիպել, ինչ միջոցներով են իրենք մտել այսպես կոչված օպերատիվ կապի մեջ, որպեսզի իրենք նման գործունեություն կոորդինացնեն երկուստեք։ Եվ 98 թվականի Ադանայի պայմանագիրը հիշեցնում եմ, որովհետև ես անդադ հիշեցնում եմ, որ ոչ մեկ սիրիացիներից ու իրաքցիներից ազից տղա չի, որ Թուրքիայի խաղաղության կոչը առևտուր անելու իբրև թե խաղաղ ձևով մեկը մյուսի երկիր գնալու կոչերը, դրանք ամենևին էլ եվրոպական ֆորմատի խաղաղության ազդակներ չեն։ Դա հերթական քայլն է, որ անկախ նրանից թե ինչպիսի իշխանություն կլինի Թուրքիայում, դա կարող են լինել դեմոկրատներ, լիբերալներ, դա կարող է լինել չնայած դա երբեք չի լինի Թուրքիայում, տարբեր էթնիկ խմբերից բաղկացած ներկայացուցիչների իշխանություն, Թուրքիայում փաստացիորեն իշխանությունը գտնվում է ուժային կառույցների ձեռքում, որոնք Աթաթուրքյան գծի հետևորդներ են։ Թե այդ ՀԿ-ները, որոնք Սորոսի փողերով, ամերիկյան, բրիտանական, շվեդական դեսպանատների, գերմանական դեսպանատան փողերով, ծրագրերով, այսպես կոչված հաշտեցման տուրպայեստկաներ են իրականացրել մեր ջահել երեխեքի ուսանողական տարիքի դեպի Թուրքիա մի քանի ՀԿ-ների հետ։ Արդյոք տարատեսակ կենթանիներ, որոնք ցեղասպանության թանգարանում են աշխատում, Թուրքիա գնալ գալուց եւ այդ ՀԿ-ական գործունեություն իրականացնելուց միմիայն ՀԿ են քննարկելիս եղել։ Դա ինչպես է կատարվում։ Дороги, и люди могут ездить туда, чтобы увидеть Аню. Что происходит на армяно-турецкой границе? Зачем Турция хочет восстановить мост через Ахурян? Входит ли это в план действий, который по распоряжению Эрдогана Анкара предпринимает для противостояния армянскому вопросу? Или Турция и Армения готовятся к тому, что в 2021 году Россия и Турция больше не продлят Карский и Московский договоры? У Армении и Турции нет договора о границах, и армянский вопрос, как говорит тюрколог Айк Габриэлян, висел дамокловым мечом над Турцией. Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերի ժամկետը լրանում է, հայկական կողմը ուզում եմ մենակ հիշել եւ չպահանջել, թավշյա հայկական կողմը ոչ մի պահանջատիրությամբ մենք չենք զբաղվելու, մենք պարզապես բացում ենք սահման, ինչպես երեք էլ նշեցի բազում անգամներ նշել եմ եւ ինչպես բլթացրել էր, ոչ առանց Նիկոլի հրամանի, Կարպիս Փաշոյանը դեռևս 2 տարի առաջ, Թավշի նոր իշխանության գալուց հետո, որ իրենց հարկավոր չէ Սփյուռքը, իրենց հարկավոր չեն Ղարաբաղյան կլանը, իրենք բացելու են Հայաստանի եւ Թուրքիայի հետ սահմանները եւ առևտրային եւ նավթագազային ենթակառուցվածքային ճանապարհներ աշխատեցնելով Հայաստանը դառնալու է աշխարհի ալամ աշխարհի սիրուն աշկ գյոզալա աշկի լույսը Թուրքի աշկի լույսը Այսինքն իրենք ոչ մեկիդ հրապարակում ղժղժալուց դմդմփու գորալուց ձեր մայկաներին գլխարկներին դուխով գրելուց չեն ներկայացրել, որ իրենք արդեն շատ վաղուց ամբողջ սորոսական, լևոնա-նիկոլական, քպիական, հակային, հհշական, չգիտեմ գրողու սևցավ, այս ամբողջ բանդան աղանդավորականների հետ միասին, աղանդավորականները հատուկ եմ շեշտում, կյանքի խոսքը հատուկ եմ շեշտում, որտեվ evangelical, ավետարանակչական կամ ավետարանական, ինձ հայեր կա, որ տենց Ամերիկայից գրում են, որ ավետարանակչական չի, ես խնդրում եմ ձեր տարբերությունները դուք գտեք եւ նույն կրքով բացատրեք այդ երկրներում, որտեղ բնակվում եք, հայ առաքելական Սուրբ եկեղեցու ծագումը եւ որ այն առաջին պետական քրիստոնեության հավատքի ինստիտուտն է հիմնել ալամ աշխարհում, նենց որ ձեր ավետարանակչականի տարբերությունը այս պահին թեմայի կարևորությունը չի։ Եթե ուզում եք դաժե կարամ ներողություն խնդրեմ, որ չեմ ճանաչում, բայց հունարեն սիրուն լիքը բառեր կա, որի մտքին գալիս է այդ ձեր տարբերություն պահանջելու առումով, որովհետեւ այդ թեվը, այդ աղանդավորական թեվը Ամերիկայի Միացյալ Նահանգներում ոչ միայն ունի պետական հովանավորչություն եւ ուղղորդվում է ԱՄՆ-ի հատուկ ծառայությունների կողմից, որոնք ընդհանուր թվով 17-ն են եւ որոնք կոորդինացվում են մեկ հետախուզական ընդհանուր վարչական կենտրոնից, օգտագործվում են որպես տարբեր տերություններում ԱՄՆ-ի գեոքաղաքական ռազմավարական շահերը առաջ տանելու խթանիչ տվյալ մեր տարածաշրջանում իրենք ամբողջովին ուղղորդված համընթաց աշխատում են Իսրայելի պետականության ռազմավարական հիմունքներին համահունչ գեոքաղաքական շահերի շրջանակներում խնդրում եմ սա անպայման ֆիքսեք որովհետև նրանց տեսլականիցը բխում
որ մենք մոռանանք ցեղասպանության պահանջատիրություն, մենք մոռանանք Արցախի անկախության կարգավիճակ, մեկ կողմ դնենք ցանկացած խնդիր, որ մենք ունենք այդ հարցի կապակցությամբ եւ գնանք փուլային տարբերակով Արցախը թշնամու ձեռքում թողնելուն, ինչը թե բացվեն Ադրբեջանի եւ Թուրքիայի սահմանները, որոնք կրկնում եմ այս նույն սցենարով, որ հիմա ճանապարհ է կառուցվում Թուրքիայի կողմից, երկուստեք եւ Հայաստանի կողմից, եւ իբրև թե երկու կողմերը կարողանան առանց ռուսական կողմի հատուկ ուրեմն պրոպուսկը ինչպես է թույլտվությունը ունենալու հասնել այդ տարածքներ, իբրև թե այստեղ նշվում է, իբրև թե անին տեսնելու, որ գնաք անին տեսնեք, հետո մեռնեք։ Ու այդ մեռնելու ձևը ելնելու է Թուրքի յաթաղանով։ Հիմա կա տեսնեմ անին ու նոր մեռնեմ, երբ որ դու պահանջատիրությամբ ես զբաղվում Արցախի անկախության կարգավիճակով, դու ֆիքսում ես քո ազգային անվտանգությունը, պաշտպանությունը, քո սահմանները, քո սահմանադրությունը, անին քեզնով ես անում, հանգիստ գնում ես անին տեսնում ես, հետո նոր մեռնում ես, դաժե թաղվում ես անիում, ու կա երբ որ դու հանձնում ես, այս ձևով ու գնում ես քո խոդով մտնում ես այնտեղ, թուրքը գալիս է քեզ սպանում է ու ստացվում է դու տեսար անին ու նոր մեռար։ Այդ տենց է ստացվում։ Ու Շիրակի մարզպետը այսինքն սիրուն լոխում կլորիկ աչքերով կլորիկ գրոժով այսինքն հայտարարություններ է անում։ Դուք դրա համար եք փողոց փակել, դուք առհասարակ խորացել եք այս թեմայով։ Դուք հասկանում եք, որ այս տրոյական զին մցվել է, որովհետև կան ժամկետը լրացող շուտով Կարսի եւ Մոսկվայի պայմանագրեր, ու մենք պետք է դրա քննարկմամբ զբաղվենք։ Այլ ոչ թե ունենանք ԱԱՑ, որը այսօր Ռուբեն Հակոբյանին կանչել հրավիրել է, հունական կոֆեն իմ կողմից ուղարկեմ ձեր Նալբանդյան հասցեով, մի քիչ հունական կոֆե խմեք, երևի ձեր ժողովրդավարության դոզան ձեր գենետիկայի մեջ սկսի այտենց աճել, ծլել, ծաղկել, զորանալ, որ դուք այտենց Հավայի էշություններով չզբաղվեք, ասենք ես իմ իմացած հայկական, հայանպաստ աշխատող, հայամետ, հայա չգիտեմ ինչ, հայ հույախառն ԱԱՑ-ի ժողովուրդը, պետք է որ Շիրակի մարզպետին կանչացլներ, հա, դաժե կանչես չէ, ասենց գնացած հետևից, այդ ոնց եք սիրում մասկիկով, բաներով, այնտեղ Արթուր Դանիելյանին ասֆալտին պռելուց, այտես 12 հոգով, այտես 12 քյալամներով հավաքվեիք, այտես նինջա վիճակներով, գնայք է Շիրակի մարզպետին ասեք արա, ես դուք երբ եք համաձայնվել, որովհետև նման բաները առանց խոսակցությունների չեն լինում։ 2019-ին այտենց Փարիզ-Մարիզ որ գնացել էիք այնտեղ, բացի կոֆե բերող գերից, ուրիշ բան տեսել, հա, Նիկոլը, ում հետ ես հանդիպել, Կոկոլի գջան այնտեղ, թուրքերի հետ ես հանդիպել կյանք։ Նման բաները առանց նախնական համաձայնության կազմակերպման կոորդինացիայի տեղի չեն ունենում։ Постепенно опускается. Москва молчит, и Турция готовится к самым разным сценариям. Армения в прошлом году фактически отбила у российских пограничников часть своей нынешней границы с Турцией. Сейчас Армения намерена отремонтировать дороги к границе Турции, а Анкара хочет восстановить мост через Ахурян. В 2008 году, когда Россия пыталась посредством футбольной дипломатии заставить Армению признать границу с Турцией, Москва даже приступила к ремонту железной дороги от Гюмри до турецкой границы. Но теперь Москве нечего делать на армяно-турецкой границе. Пишите ваше мнение в комментариях и подписывайтесь на канал, чтобы не пропустить новый выпуск. Voilà. Այսինքն առանց համաձայնության, առանց կոորդինացիայի նման բան կլիներ, ու Նիկոլա Առավոտից իրիկուն իր հիմար էջում, որը պատերազմող երկիրը չպետք է ունենար, անընդհատ ներկայացնում էր վերանորոգվող ճանապարհներ, ու այսպես մարզպետը խոսում է ասենց սիրուն ճոխ բաների մասին, շատ հետաքրքիր է։ ermenihaber.am-ի հոդվածն եմ կցելու, տեսանյութն եմ կցելու, ես ուզում եմ դուք ինձ ասեք, այդ երբ ենք մենք թուրքերի հետ հաշտվել, ինչ առումով, ես չեմ տեսնում, չէ հաշտություն, ես տեսնում եմ, որ բփրեջը Էմինեի խանմին նամակ է գրում, Մեհրիբանի հետ ուզում է չայ խմի, ուզում է սահմանի վրա շեխիդների, մամաների քրերի հետ սպիտակ շորեր հագնի, փամփուշտից զարդեր հագնի, փաթաթվի, դուք հասկանում եք, որ սրանք բլթոցներ չեն։ Հասկանում եք, որ կան նախնական պայմանավորվածություններ դրմփակ նիստերում, որտեղ հրավիրված չի հայ ժողովուրդը, այլ հրավիրվածը հայ ժողովրդի գլխին Սորոսի, Թուրքի, Իսրայելի, Ադրբեջանցու փողերով դրված այս դավաճան անասունների իշխանությունը։ Ես ես ուրիշ ոնց բացատրեմ սա, որ դուք հասկանաք։ Չի կարելի օրինակ Մոսկվայի Ղարսի պայմանագրերը վերանայելով Ռուսաստանի Դաշնության հետ սահմանապահ զորքը եւ առհասարակ ռուսական ռազմավազն ավելի ամրակայելով հասնել հստակ սահմանների գծմանը եւ երկուստեք ճանաչմանը եւ հետո զբաղվել առևտրով, այլ ոչ թե սա էլ է փուլային։
Այս մոտեցումը Թուրքիայի հետ սա էլ է փուլային, այսինքն նախ եւ առաջ սկսում ենք համագործակցություն առանց ստատուսների, առանց կարգավիճակի հստակեցման, սահմանման եւ միջազգային ճանաչման, այլ դե մենք գիտենք in principle ըստ էության ոնց ասում Կոկոլյան սիրում ասել de facto առանց de jure-ի մենք ընդունում ենք այն թեզը, հիպոթեզը, որ Թուրքիան եւ Ադրբեջանը իրենք խաղաղասեր են 21-րդ դարի Թուրքիան եւ Ադրբեջանը խաղաղասեր են, որտեղ բպրեջը, խառատյանները, սորոսականները, Հարություն Մարությանը, դթումը կգմսրծվծրտը ուպքը եւ օֆայի Զարիչկան Բաթոյան իր ինտիմ կյանքի դետալներով Սարասնյակ Արսեն Թորոսյանը, որը զբաղված է հայ ազգին վարակելով, հիվանդանցնելով ու տենց գերեզման ուղարկելով, այս բոլորը իրենք տեսել են թուրք ընկերներ, անպայման կանադահայ Լարան եւս թուրք բարեկամներ ունի, ադրբեջանցի բարեկամներ ունի, շիրակցի Լևոն Բարսեղյան Սորոսական եւ իր տղան, որը շատ է ուզում, որ իր ադրբեջանցի ընկերները գան Երևանում կոֆե խմեն, իրանք բոլորը ունեն թուրք ադրբեջանցի ընկերներ Որոնց համար անի ռուչայոցը, իրանք ասում են սրանք խաղաղասեր ու լավ թուրքեր են ու այդ խաղաղասեր ու լավ թուրքերի հետ իրենք ոչ թե թավշյա իշխանության օրոք են առել եւ տվել իրենք 20 տարի է առնում եւ տալիս են եւ եթե չլինի Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը մերձավոր արևելքում եւ ակտիվ ներգրավումը Սիրիայի, Իրաքի, Եմենի, Լիբիայի պատերազմի թատերաբեմում իրականում իր շահերը Իրանի հետ Չինաստանի հետ պահպանելու համար, որտեղ մետաքսյա ճանապարհը դա մի բան է, որը Ամերիկայի Միացյալ Նահանգներից առնվազն մի օվկիանոս հեռու է։ Իսկ Անգլիայի ալբիոնական կղզուց вообще հեռու է։ Այսինքն, եթե մետաքսյա ճանապարհը մերն է եվրասիական ժողովուրդներինն է, այսինքն ռուսինն է, չինացունն է, պարսիկինն ու հայինն է, այնտեղ ամերիկացու բացինկեն հինավուրց հին հունական լիքը քֆուրներ։ Չես կարա օվկիանոսից այն կոմասես, որ դու հռոմեական կայսրությունն ես, ու հելնես գասնդե ուզածիդ պես առանց մեր շահերի հետ հաշվի նստելու։ Հա? US Embassy Երևան։ Էս ինչ կայֆավատներ եք անում մեր սահմանի վրա։ Երաշխիք տվել ես, որ ես վերջին 3 միլիոնին գերեզմանոցի չեն վերածի, ոնց որ ձեր սրտի Թանսու Չիլերն էր ասում։ Երևի խուճուճի սիրած կին քաղաքական գործիչներից մեկը կլինի Թանսու Չիլերը։ Ինքն էր ասել 93-ին, մնացյալ Հայաստանի չափը բավարար է, մնացյալ ողջ մնացած հայերին, այնտեղ որպես գերեզման ծառայեցնելու համար, հետո գերեզմանի վրից թազա Թուրքիա են կառուցելու երեկվա ասածից բանով։ Դրա համար ձեր կոկոլը չի կարող պատասխանել Ալիևին։ Դրա համար ձեր կոկոլը լիֆտերում, որ հանդիպել է զանազան մայրաքաղաքներում, խուճուճը, որ գնացել է, ոչ պաշտոնական հանդիպումները անցկացրել, իր Հավայի բփրեժներ հանու խաղաղության իրականում դա միայն քող է, որովհետև այդ քողից օրինակ օգտվելիս է եղել Ռաիսա Մաքսիմովնա Գորբաչովն։ Ու ես շատ այսպես երկրորդ մասը լայվի այդ պարալելներն եմ տանելու, ու դա շատ կարևոր է։ Իրանք խփում են իմенно մեր ԱԱԾ-ին, որովհետև դա վերջին հանգրվանն է պետականության, որտեղ մենք կարողանալու ենք ստիպել այն օրակարգը, որ ռուսական ուժային կառույցներից մեկ մեր համագործակցությունը չենք դադարեցնում, եւ մենք չենք պատրաստվում որևէ հող հանձնել առանց անկախության կարգավիճակի եւ մեր սահմանային կարգավիճակի հստակ ճանաչման մեզ բուկվալն 3 պատերազմով սպառնացող կողմերի կողմից Ադրբեջանի էլ, Թուրքիայի էլ, նույն ԱՄՆ-ի ղեկավարն է շատ ուզում, որ մենք սենց խախանդ ապրենք, իրանք ոչ թե պետքա գան ու ասեն փուլայինով հանձնենք, որովհետև իրանք ընտրվում են իրանց նավթային գազային մեծ կորպորացիաների կողմից հովանավորվելով, ու չնայած իրանք ամբողջ կյանքում իբրև թե մարդու իրավունք եւ ժողովրդավարություն են սովորել, բայց ԱՄՆ-ում չկա առանց փողի ֆինանսավորված որևէ իշխանություն, եւ ուրեմն այդ նավթադոլարային կամ նավթագազային դոլարները պարտադրում են ցանկացած ԱՄՆ իշխանության լինեն դեմոկրատ թե հանրապետական, որ նրանք մեր տարածաշրջանում առաջ խաղացնեն միմիայն այդ նավթայի գազային դոլարների քաղաքականությունը եւ դրա համար որպես ստրուկ օգտագործեն օրինակ Արմեն Սարգսյան կոչվածին, որը եւս նման փայատեր է, եւ օգտագործեն Նիկոլի պես շիզիկ հայվանին իր բփրեջ կնգապես, որը Գորբաչովյան մուտիտներով Մաքսիմովնայի այդ
շատ տարօրինակ հանդիպումների է մասնակցելիս եղել եւ իրականում ԱԾ-ն պետքա զբաղված լինի այդ Մաքսիմովնայի բոլոր մուտիտները մեզ բոլորիս թափանցիկորեն բացատրելով ինչպես օրինակ ժամանակին ցանկանում էին ԽՍՀՄ ԱԾ-ի ԿԳԲ-ի աշխատողները այսպես վերցանել ու իրանցից շատ-շատերը շատ առողջացային պայմաններում մահացած էին գտնվում կամ ինքնասպանություն էին գործում շատ հետաքրքիր է որ հիմա ԱԾ-ի գլխին բերել դրել են մի հատ այսպես հիմար հայվան անասուն քյարաուս ու շատ հետաքրքիր է որ չնայած որ մենք ունենք ազատ առևտրային գոտի ազատ տնտեսական գոտի Իրանի հետ մեր հարավային սահմանի վրա կոկոլի իշխանությունը չգիտես ինչու Գյումրիում փակ սահմանի վրա ուզում է զարգացնի ազատ առևտրային գոտի գիտեք ում հետ Իսրայելի հետ համագործակցելով Ներդրումային գումարները այդ ազատ առևտրային գոտին ստեղծելիս չեն կարող չէ գալ ուղղակիորեն Թուրքիայից այսինքն Թուրքիայից եկավ փող մտավ մենք սաղս կոնկրետ ես ասում չգիտեմ լայվ կմտնեմ էլ դուրս չեմ գա ասես մի 10 օր լայվում կխոսամ 10 դար ինչ մեզ արել են անդ մեջ կնստեմ այսպես չգիտեմ հանրագիտարանաբանն այնտեղ Լեոնը կբացեմ ու կկարդամ ու չեմ քնի Բայց ինչ են արել մեր շուստրի դե մեր աղջիկը ուր չի աղջիկա ես ձեր ցավ տանը մի աշկով եք նայում ասեն խոճուճը գիտես խոճուճ կենտանի է ում փողերով է անում խոճուճիկը Իսրայելի ինչի են ուզում Իսրայելի դեսպանատուն բացեն ինչ գործ ունի Իսրայելը Շիրակում ինչ է կորցրել հա Թուրքիայի հետ սահմանի վրա Իսրայելը ինչ է կորցրել ինչպես հարցերը չեք տալիս հələ մի հատ կարդամ լսեք նա սիրուն բան կարդամ 2019 թվական խոսքի օրինակ հուլիսի 10 Իսրայելական կողմը վերնագիրը կարդամ Իսրայելի դեսպանը մենք ունենք այդպես բան ակազվիցա հույս ունի որ Գյումրից ոչ հեռու ազատ գոտու նախագիծը կհաջողվի ես կասեմ ավելին ինքը ոչ միայն հույս ունի ինքը կոնկրետ աշխատում է այդ ուղղությամբ այդ հույսից Թավիշը ունի Թավիշը տենց հույս ունի որ մենք էշիական ջում քնած ենք չենք տեսնի այդ է հույսը հա իսկ այն ինչ որ Իսրայելի դեսպանն անում այդ արդեն հույս չի Իրանք կոնկրետ գործունեությամբ են զբաղված։ Ու հիմա կարդում եմ Իսրայելական կողմը հույս ունի, որ Գյումրիից ոչ հեռու հաբի կառուցման նախագիծը հեռանկարներ ունի։ Այս մասին Իսրայելի անկախության օրվա պատվին ընդունելության ժամանակ լրագրողների հետ զրույցում պետք է ստեղ նշվի Թավշյա լրագրողների հետ զրույցում ես անպայման ես վստահ եմ որ այս լրագրողուհիները եւ լրագրողները փողոց են փակել եւ դմդմփու են գոռացել ու Իսրայելի դեսպանի հետ հանդիպման ժամանակ վայելել են ջուրը շաքար լոխումը եւ կոֆեն եւ էշավարի հարցեր են տվել առանց հասկանալու թե այս մարդու հետ Ինչ է ցավում հələ ընկել է Հայաստանի ճոլերը ինչ է ուզում Գյումրիից Լրագրողների զրույցում ասաց Հայաստանում Իսրայելի նորանշանակ դեսպան Էլիավ Բելացերկովսկին նա հույս հայտնեց որ այս նախագիծը կհաջողվի եւ մեծ թվով իսրայելցի բիզնեսմենների կներգրավի Նրա խոսքով հայ-իսրայելական հարաբերությունների զարգացման շատ ոլորտներ կան Որոնցից է ՏՏ ոլորտը, այն ՏՏ ոլորտը, որը Թավիշի հետ կապ չունի, որը զարգացել են Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, առանց Իսրայելից գումարներ վերցնելու, Իսրայելին ներգրավելու, այսպիսի մեծ, չգիտեմ ինչով, էլի, thank you very much, իրանք սենց բավականին բազմաշերտ բաներով են զբաղվելուց եղել հետաքրքիր։ Ուրեմն, հիմա շարունակությունը։ Նա նշեց փորձի փոխանակման կարևորությունը, հա Եվ հիմա the candy, հա, ասենց carrot է տալիս, քաղցր բան է տալիս ու հայ ուսանողներին Իսրայելում ուսանելու հնարավորության տրամադրումը, ինչպես նաև հայ բժիշկների համար training-ները, какие милашки Ուրիշտեղ չեն կարա հայ բժիշկները training ստանան Ուրիշտեղ չեն կարա հայ ուսանողները գնան սովորելու Իրանք անպայման պետքա գնան Իսրայելում սովորելու Իսրայել, որը պատրաստվում է Պաղեստինի հողերը անեքսիայի ենթարկի եւ պատրաստվում է լայնածավալ մեծ պատերազմի իր սահմաններից դուրս եւ լայնածավալ մեծ բախումների իր սահմաններից ներս Այս ընծելի ուխտի բարը կամրջին է բռնում Այն ոնց որ սենց Դավիթ Տոնյանն ու Արթուր Վանեցյանն էին կամուրջի վրա где-то Մեղրիում եթե չեմ սխալվում պարում էին այտենց պարում էին Թե Ախուրյանում են բարի չգիտեմ Միտեղ parել են կամուրջի վրա հանել է երկուսին, են Թավշյա սկզբի օրերին, մեր ուժայինների գլավնի դյադերը կանգնել են ու այսպես parել են, վայնի կամուֆլաժի շորերով։ Հայի ուխտի պարն է բռնելա, Թավիշը գտնում է, որ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը շատ վատն են եղել, երեք իր օպերատիվ կապի մեջ գտնվող Օրթաղի ասելով իրանք շատ քղձաձաներ են։ Հա, իրանց պետքա պատժել Նուրբերգի ենթարկել այս կոմենկո։ Իրանք երբեք Իսրայելի չեն ներգրավվել։
Ուրեմն Իսրայելը պատրաստվում է Իրանի հետ պատերազմի, ես 2 տարի է այս դրա մոնիտորինգը սենց անում եմ։ Ինքը պատերազմից 5 պակած վիճակ է ու Նետանյահուն չի էլ թաքցնում, որ հիմա պետք է հիմա անցնեն իրենք հակահարվածին, որովհետև հոկտեմբեր-նոյեմբերին, երբ որ նախընտրական թեժ ժամանակաշրջանն է լինելու Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ նոյեմբերը ընտրական շրջան, շատ ուշ է լինելու։ Եվ այդ իսկ պատճառով հուլիսի 1-ն է դրված եւ շատ հետաքրքիր է, որ այդ թուրքերի ծրագրի հատվածը դուրս է գալիս, լույս է տեսնում հենց 3, այսինքն այդ ճնշումը, ինչպես որ Իրանի վրա է ճնշում, այնպես էլ մեր վրա, բավականին սաստկացած է եւ ուրեմն մենք գալիս ենք այն կետին, որտեղ մենք պետք է կողմ ընտրենք։ Մենք պետք է հասկանանք ում կողմից ենք։ Այսինքն շրջանցում են Ռուսաստանի սահմանապահ զորքին, որից այլևս թույլտվություն չի պահանջվում, երկուստեք կառուցում են կամուրջներ, ներկայացնում են որպես ինչ-որ մարդասիրական, խաղաղասիրական գրողուսև ցավություն, ու սկսում են ազատ առևտրային գոտի ստեղծել, այնպես որ այնտեղ ուղղակիորեն չերևա թուրքական գումարի հետքը, ես ձեզ որպես Մերձավոր Արևելքում ապրած աշխատած մարդ ասեմ, որ այս պրոյեկտները փող լվալու հսկայական պրոյեկտներ են, ոչ միայն հայերի, ոչ թե մեր, Թավիշին եմ ես ասում միայն, այլ Իսրայելը շատ մեծ հմտությամբ թուրքական գումարը կբերի, կներդնի այդտեղ եւ անունը կդնի Իսրայել-Հայաստան ՏՏ ոլորտի զարգացման նախագիծ։ Եվ Արմեն Սարգսյանը եւս նախագծի բացման օրը կգնա, անպայման կուտի մարոժնի, կսարքի բուրգերներ իր եվրեյ եւ թուրք ընկերների համար եւ անպայման կպարի հայ ստրուկի պարը։ Ուրեմն մենք աշխատում ենք գոյություն ունեցող ներուժի նյութականացմամբ, այսինքն ներուժը կա, մատերիալիզуется, այսինքն գումար է տրվում, որ աշխատանք կատարվի։ Okay, սա է նշանակում։ Հիշեցնենք, որ անցյալ տարի իսրայելական ընկերությունը հայտարարել էր Գյումրիում ազատ տնտեսական գոտի ստեղծելու մտադրության մասին։ Տարօրինակա չէ, որը սպասարկելու էր Եվրասիական շուկան։ Հուշագիրը ստորագրվել էր Գյումրիի քաղաքապետարանի եւ Logistic FTZ ընկերության միջև։ Հիմա ես ասում եմ, եթե ՏՏ ոլորտի զարգացումը, ինչ որ ասենք, ինչ այդպես մինի կորպորացիա են ուզում սարքել, որ Եվրասիական շուկա է մտնում։ Ինչի բերել Գյումրի, մեկ, երկրորդը, ինչի տեղակայել Գյումրիի ազատ տնտեսական գոտում։ Ասենք ինչի չգնալ, դաժե Իսրայելի դեպքում պատկերացնում եք, ասենք գնան հենց նույն Իրան-Հայաստան սահմանի վրա փորձեն, կամ չգիտեմ, այնտեղ հյուսիսի կողմից փորձեն, կամ պրոստը Երևանում։ Ասենք մենք իրանց հատուկ այդպես արտոնյալ հարկերից ազատված ինչ որ հատուկ կարգավիճակ կստեղծենք, իրանք Երևանում լինեն, ինչի պետք է Գյումրիում լինի այդ ազատ տնտեսական գոտին, ու անպայման այնտեղ պետք է լինի ճանապարհաշինարարություն եւ անպայման թուրքական կողմից եւս մենք արդեն լսում ենք թուրք մարզպետի հայտարարությունը, որ իրանք շատ այսպես մեծ հույսով նայում են որպեսի մի քանի մշակույթների փակագծերում ես բացում եմ փակագծերը ազգերի իբրև թե մայրաքաղաք եղած անին հասանելի լինի հայերի համար, որ տեսնեն անին ու նոր մեռնեն։ Այդ երբ անին եղել մի քանի մշակույթների մայրաքաղաք։ Այդ չեմ։ Մուլտիկուլտի է եղել անին։ Մեկ է տեսել վրացիք էլ ընդե փայաբաժին մտան բանուն, մենք լրիվ մոռանում ենք մեր պատմությունը։ Ու կարևորը ռուս չլինի։ Ու կարևորը հետո ռուսական ռազմաբազան չլինի, որտեվ դա խանգարում է իրենց գործունեությանը։ Որ հիմա ափալ-թափալ Սիրիան ընկած Ռուսաստանի ոտքերը ասում է, արի ես քեզ 2-3 նոր կետեր տրամադրեմ, որտեղ դու ուրեմն ստրատեգիական ռազմաբազաներ կկառուցես, որ նորից այս նույն փորձանքի մեջ ես չընկնեմ։ Մենք կամավոր հրաժարվում ենք մեր ռազմավարական, մեր ստրատեգիական միակ դաշնակից պետության տրամադրած այս մեծ արտոնությունից, որը փաստացի միակ գործոնն է, որի արկայության պայմաններում թուրքը մեր վրա դեռևս չի հարձակվել։ Ու ես երեք եմ նշել, դրանից առաջ եմ նշել, եթե մեր պետության առաջին դեմքերն են հրաժարվում Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունից, ապա Ռուսաստանի Դաշնությունը եւ նաեւ Եվրոմիությունը եւ նաեւ ԱՄՆ-ը որևէ պարտավորվածություն չունեն ապահովելու մեր անվտանգությունը, երաշխավոր դառնալու մեր անվտանգությանը Թուրքի եւ ադրբեջանցիների հարձակման դեպքում Նույնիսկ եթե իրենց սկզբունքներում գրում են իրենց համանդրություններում ներկայացնում են, որ իրենց արտաքին քաղաքականությունը ուղղորդվում է մարդու իրավունքների ու ժողովրդավարության հիմունքների տեսլականով։ Այդ մեր ռազմավարական համաձայնություններն են, որ պետք է պարտավորեցնեն մեր գործընկերներին դառնալ մեր անվտանգության երաշխիք դե ֆակտո, այսինքն գործով ապացուցելով, որ իրենք մեզ հետ են։
Սրանով զբաղված եղել Թավիշը, ձեր գեղեցիկ մեջքերի հետևում բնականաբար Թավշի աղջինակները եւ տղաները, որոնց համար սերի տարբերություն չկա, կասեն, որ Թավիշը ծաղիկի պես մի բանա մեջք չունի, մեր մեջքի հետևը երբեք չի կարա Նիկոլը ինչ որ բան անի, Նիկոլի կնիկ ինչ որ բան անի, վայ հələ տեսեք ինքը գնացել է Արցախում ֆոտոսեսիա անել, ոնց կարա ինքը ինչ որ սխալ բան անի։ Ձեզ թվում է պատահաբար է, որ կոկոլի կնիկը ասենք նամակ կգրի Մեհրիբանին կամ Էմինեին, բայց երբեք օրինակ շնորհավորական ուղերձ չի հղի Բաշար al-Ասադի տիկնոջը ոչ միայն պատերազմի ամբողջ ընթացքում իր ազգի կողքը կանգնած լինելու համար, այլ քաղցկեղը այս ամենից հետո շատ էսպես մահացու ուղակի քաղցկեղը անցկացնելու եւ դրա այդ հիվանդության ճիրաններից առողջ դուրս գալու կապակցությամբ։ Դուք հասկանում եք, որ մենք վասալական բացինքի տակ ենք ամերիկյան։ Ու ամերիկյան բացինքի տակ խուճուճի ռոժնա նկարած, այսպես մեգերայի պես, ուրենց ճզմում են մեզ սրանով։ Էսա Թավիշը առնվազն 20 տարի սրանով է զբաղված եղել, որովհետև նրան ուղղորդել է անձամբ Լևոն Անտեր Պետրոսյանը, որը իր միտինգներում Իսրայելի դրոշ էր խաղացնում, պարում մարում էր, շատ հետաքրքիր է, չէ՞։ Այսօր 168 AM+ իր Facebook-յան էջում group, ոչ page group, նորություն էր դրել եւ դրա տակ մի հատ Թավշյա զոմբուհի դրել էր նկար, Սերժ Սարգսյանի նկարը, հրեական այդ բաների, օրթոդոքս հրեաների sense բաներով, խոճուճներով, հետև Իսրայելի դրոշ ու գլխարկը վրան։ Ես ձեր Թավիշի տիրոջ նանը, նանի, ես ձեր հիմա տիրում մերը, ձեր Լևոնան Նիկոլական, այս հրեական կայֆերով, ես ձեր տիրում նանը, որ դուք Լևոնի էությունը կփորձեք փոխանցել ու ինչ որ սև բիծ դնել Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի վրա, որոնք 20 տարի ճիշտ ստատուս քվոյի դիվանագիտությամբ, причем ստատուս քվոյի դիվանագիտություն, որը չի տարբերվում Իսրայելի դեռևս 1967 թվականից վարած ստատուս քվոյի դիվանագիտական քաղաքականությունից չի տարբերվում, բայց Իսրայելի հետևը մռմռում է, որովհետև այդպես կայֆեր մենակ իրանք պետք է անելուց լնեն։ Իսկ հայկական լոբին պետք է իրան դնի չգիտեմ ինչի տեղ ու ձև տեղ, որ իրանը չկա այդ կայֆերը։ Ու փորձի ներկայացնել, որ իրանք շատ լավ գործ են անում։ Օրինակ Բրյուսելում Հայդատի գրասենյակը ես հարգում եմ, բայց այս վերջին պարլամենտի բանաձևի մասին, այդ բլթոցը, որ դուք տարածել եք, տիպը դուք սենց այդ բանաձևից 5 րոպե առաջ գնացել փրկել եք, իրականում ոչ իվան չեք փրկել այդ կետերը ոնց տենց կային նենց մնացել էին։ Ու դուք եթե ինչ որ սենց objection ունեք, դուք զանգեք եւ այդ objection-ը ներկայացրեք Դավիթ Շահնազարյանին, ոչ թե ինձ, ու նեղացեք ոչ թե ինձնից, առասարակ մի նեղացեք։ Որովհետև պարզվում է, որ ադրբեջանական եւ թուրքական լոբին, երբ որ Բրյուսելում զբաղված էր այդ խայտարակ բանաձևը ընդունելով, որը թե դե յուրայ եւ թե դե ֆակտո տալիս է իրավունք ադրբեջանական կողմին նույնիսկ պարտադրում է մեր դեմ սկսել պատերազմ, այն իմ ներկայացրած մեկ այլ ստրատեգիայով, որ ամերիկացիներն են ներկայացրել, որ ես պատմեցի, որ մեզ սպառնալու են, շանտաժի են ենթարկելու, մեզ պարտադրելու են փուլային տարբերակը շանտաժանելով, պարզվում է Բրյուսելում ադրբեջանական լոբին օգնել է իսրայելյան լոբին։ Հավեսա, չէ՞։ Ինչով եք զբաղված։ Թե պետք է ապրիլի 24-ին իսրայելական լոբիստական, պրոիսրայելյան լոբիստական կազմակերպություններից մի 2-3 հոգի, որ գալի նստում ապրիլի 24-ին ձեր հետ կողքը կանգնած կլինեք սա բռնում, դուք իրանամ սնքրտում եք, նույն ռոժերը, նույն մարդիկ ամեն տարի հելուն նույն բանն են ասում, հելուն գնում են տուն, հանուն այդ կլինեք բռնող մի 2 հոգու, դուք չեք ուզում պրիզնատ գաք, որ մենք գտնվում ենք շրջափակման մեջ, Սփյուռքը իր տեղում, Հայաստանը իր տեղում, Արցախը իր տեղում, եւ որ մեր միասնականության միջև սեպախրված, որպեսի այս թուրքական ծրագիրը իրականացվի, հա, մենք գնանք էշիական ջում քրենք, ես չխոսամ սրա մասին, որտեվ դուք շատ զգայուն եք, դուք նեղանալու եք հետս չխոսակ։ Ինչպես կրծար այդպես արդահայտվի մեր գուսակցությունը 130 տարի, վայ խոնարհվում եմ ես ձեր 130 տարիների առաջ։ Can we go further now? Դուք կարեք մի քիչ այտենց ռուսաֆոբիայից կտրվեք, մի քիչ այտենց բաներից են, վերմակը մեր ոտերի չափով սենց բան, տենց, էլի։ For once. Ունտունենք, որ մենք լոբիստական դաշտում նադա։ Եթե 100 տարի մի հատ ցեղասպանություն չեն կանում ճանաչենք հողը հետ բերենք, we are nada։ Ու եթե Սևրի դաշնագրի 100-ամյակը պետքա նշվի անենց, սենց էլի, sorry, հետաքրքիր է, չէ։ Այսինքն մենք նշում ենք, մենք ոգեկոչում ենք։
Իսկ պահանջատիրությամբ չենք պատրաստվում զբաղվել։ Մենք չենք պատրաստվում իրավաբաններին գցել մեյդան, ԱԱԾ-ին գցել մեյդան, ասել մի հատ իջտեսը Շիրակի մարզում ի՞նչ է կատարվում։ Հələ մի հատ այդ խոճուճը ի՞նչ գործ ուներ, գնացել է Մերձ Բալտյան, ինչ որ Բալտիկայի երկրների ինչ որ նախկին արտգործնախարարների հետ է հանդիպում։ Մեհրիբանին Ամինեին ինչ-որ նամակներ է գրում։ Հələ մի հատ ի՞նչ է սրա հետևում։ Ինչով ենք մենք զբաղված։ Մենք սպառնում ենք Վանեցյանին, մենք սպառնում ենք Վանեցյանին, գաղտնալսելով նրա անչափահաս երեխաների հեռախոսները։ Մենք զբաղված ենք, այսօր ասեցի Ռուբեն Հակոբյանին ԱԱԾ ճակերտավոր հրավիրելով։ Մենք զբաղված ենք կորոնավիրուսի ժամանակ ամբողջ ԲՀԿ-ին եւ ոստիկանությանը բախման տանելով ֆիզիկական կոնտակտի այնպիսի կտրվածքով, որ ԲՀԿ-ից լիքը մարդ կորոնավիրուս կպնի, ոստիկաններից լիքը մարդ կորոնավիրուս կպնի, ու մենք հավայ վեր ընկնենք ԱԱՑ-ի շենքում, ոչ իմանով չզբաղվենք։ Ու հիմա անդրադառնում եմ արդեն ԱԱՑ-ի այս մեր պահվածքին, որը մեր բոլորի համար շատ տարօրինակ է։ Մենք բոլորս այսպիսի հարցեր ենք տալիս։ Եվս մի բան, որով ԱԱՑ-ն զբաղվելուց է եղել, դա եղել է օրինակ on-line հարցակումներ կազմակերպելը։ Ես 2 օր առաջ չեմ հիշում, որ լայվն էի անում, 3 առաջի օրը լայվի ժամանակ փորձել են մտնել իմ IronNews Facebook էջը ու իմ խոսքի ժամանակ ես բան ստացա, SMS ստացա, հեռախոսից հետ եմ ես բան արել, որտեղ իմ պարոլը փոխելու կոդ է գալիս։ Էլի ուզում են պարոլ նայեն, էլի, ու ոչ միայն իմ, շատ իմ լսարանում էլ։ Բայց երեք մի հատ ուրիշ էքսկլյուզիվ բան է եղել, ես կարդալու եմ։ Դավիթ Շահնազարյանի Փաշինյանի իշխանությունը Ադրբեջանի 5-րդ շարասյունն է հարցազրույցը դարձել է Գոլս Արմենիայի կայքի վրա DDoS, տենց է կարդացում, հարցակման պատճառ։ Դավիթ Շահնազարյանը հետաքրքիր ուրեմն հարցազրույց է տվել Գոլս Արմենիայի հոդվածին։ Ես դա դրել էի մշո աղջիկ էջին, դա բավականին ընդարձակ ձևով տարածվել է Ռուսաստանի Դաշնությունում եւս, բոլոր մասնագետները, դե որտեվ ձյադյա ինքը մեր ձյադերին տենց կարծում են։ Ինքը երբ որ գրում է, Ասեր Սարգսյանը երբ որ գրում է, այդ տարբերություն կոկոլի, այս մարդկանց կարծում են բոլոր երկրներում, կարծում են Իրանում, կարծում են Ռուսաստանում, կարծում են ԱՄՆ դեսպանատանը, կարծում են Իսրայելում, կարծում են Բրյուսելում։ Որտեվ մենք ունենք այդպիսի հսկայական ցանց շնորհիվ մեր առաջին դեմքերի, մեր պետությունը կառավարած առաջին դեմքերի, ում Նիկոլը իր պլասկաստոպ գեղցի փդած ատամներով հալով, իր հետուքերով հալով, չգիտես ինչի անվանում է նախկին։ Երբ որ ինքը այնքան նախկին է, ինչքան ասենք ամեն անգամ Լևոնի հետ հեռախոսով խոսալուց։ Հարցակում է եղել հոդվածի վրա այն աստիճան, որ Գոլս Արմենիայի էջը crash են արել։ Ուրեմն 92-ից 95 թվականներին Հայաստանի Հանրապետության նախագահի հատուկ հանձնարարություններով դեսպան ԱԱՑ նախկին տնօրեն Դավիթ Շահնազարյանը հարցազրույց է տվել Գոլս Armeni.am-ին, որը դարձել է կայքի վրա DDoS հարցակման պատճառ։ Հոդվածը ամբողջությամբ դրված է, ես գցելու եմ եւ խորհուրդ եմ տալու բոլորդ նայեք ու հասկանաք ինչի մասին է խոսքը։ Ուրեմն, այսպես է սկսում առաջինից նախադասությունից։ Հայկական հատուկ ծառայություններում Բակատին Շինայի ժամանակաշրջանը Խորհրդարանում տեղի ունեցած հայտնի քվեարկություններից հետո իրավիճակը բաժանվեց, մինչև հետոյի, ըստ ձեզ, ինչպես է այն զարգանալու հունիսի 22-ից հետո։ Այն ինչ տեղի ունեցավ հունիսի 22-ին, լիովին տեղավորվում է Փաշինյանի իր կառավարության ու խորհրդարանական մեծամասնության կողմից արդեն 2 տարի շարունակ իրականացվող քաղաքականության հունի մեջ։ Այդ օրը փլուզվեցին սահմանադրական բոլոր նորմերը, ավարտին հասցվեց սահմանադրական կարգի տապալումը, ինչը սկսվել էր դեռևս 2018 թվականին։ Իրականացվեց սահմանադրական դատարանի զավթում, այսուհետ սահմանադրությունը չի գործում։ Իշխանությունն օրենքից դուրս է դրել իրեն։ Արդեն 2 տարի է, ինչ Հայաստանում իշխանությունը գտնվում է արտաքին կառավարման տակ։ Այն կենտրոնում, որտեղից իրականացվում է այդ կառավարումը, բաժնետոմսերի մի մեծ փաթեթ, հնարավոր է նույնիսկ վերահսկիչ փաթեթը, պատկանում է Ադրբեջանին։ Իշխանությունը Ադրբեջանի 5-րդ շարասյունն է։ Ի տարբերություն 5-րդ շարասյանն, որի մասին խոսում էր Ֆրանկոն, Փաշինյանի 5-րդ շարասյունը Հայաստանի եւ Արցախի Հանրապետության պետական ինստիտուտների վրա հարձակումը սկսեց շատ ավելի շուտ, քան գործի կդրվեն Ադրբեջանի մյուս շարասյունները։
Անդրադառնալով հունիսի 22-ին, նշեմ, որ օրը բնավ պատահական չէր ընտրված, այնինչ այսօր անում են Հայաստանի եւ Արցախի հետ շատ նման է Խորհրդային միություն ներխուժելու Հիտլերի ծրագրին, դա տեղի ունեցավ 41 թվականի հունիսի 22-ին, այնինչ տեղի ունենում մեր օրերում, հիշեցնում է Բարբարոսա ծրագիրը։ Հենց որ Փաշինյանը հրաժարվեց մասնակցել հունիսի 24-ի զորահանդեսին, Բաղրամյան պողոտայից անհետացան հայ զորահրամանատարների դիմանկարները, որոնք ծանրակշիռ ավանդ են ունեցել ֆաշիզմի նկատմամբ տարած հաղթանակի գործում։ Ուրեմն, ամբողջ հոդվածը խնդրում եմ կարդաք, ես մի պարբերություն միայն այստեղից կհանեմ ու այդ պարբերության վրա ես ձեզ նոր բարձրաբանումներ կտամ, ես միշտ տխրում եմ, երբ որ ես այսպես փաստերը սկսում եմ այսպես շարել, պատմել, ու ես տեսնում եմ, որ քլնգոտ սպասող մարդիկ էին, մինչև հիմա իմ լսարանում նստած, ես խնդրում եմ, որ դուք ուշադրություն դարձնեք այս ամենին, ու ոչ միտեղ չգնաք։ Այս կուլտուրական չի, էլի մենք հիմա ասես դասարանով հավաքվել կարդում ենք, դուք հելնում եք, տիպը պիտի տուալետ գնա, պետք է ելնեմ ծխեմ։ Ոչ տուալետ գնացեք, ոչ ծխեք, որտեվ այտենց է երկիրը կորում։ Ինչ վերաբերում է ԱԾԻ-ին, ապա ես այդ շենքից հեռացել եմ ավելի քան 100 դար առաջ։ Այդ ժամանակից ի վեր ոչ մի վատ բան չեմ ասել հայկական հատուկ ծառայությունների հասցեին։ Ոչ այնքան վաղուց ես կասկած հայտնեցի, որ Փաշինյանն իր պայքարում, ոչ միայն ներքաղաքական, կարող է օգտագործել ԱԱԾ-ում պահվող պետական գաղտնիքները։ Բոլոր հիմքերն ունեմ այն մտավախության համար, որ հայկական հատուկ ծառայություններում այսօր Բակատին Շինեի ժամանակաշրջանը Վադիմ Բակատինը ՊԱԿ-ի վերջին ղեկավարն էր, որին մեղադրում են Մոսկվայում ԱՄՆ դեսպանատանը տեղադրված գաղտնալսող սարքի եզակի սխեման ամերիկացիներին փոխանցելու մեջ։ Այդ ժամանակից ի վեր Բակատին Շինան ազգային շահերի դավաճանության հոմանիշն է։ Լուրջ կասկածներ կան, որ այսօր հայկական հատուկ ծառայությունները կառավարվում են նույն կենտրոնից, որտեղից կառավարվում է Փաշինյանի կառավարությունը։ Ես խոսում եմ ուղիղ կառավարման մասին, շրջանցելով վարչապետին։ Ես անպայման հղումը կդնեմ, մի քանի անգամ եմ սա կրկնում, որտեղ մի քանի անգամ ուզում եմ կարևորեմ այս հոդվածի բովանդակությունը։ Ուրեմն, ուզում եմ պատմել Վադիմ Բագատինի մասին։ Երբ որ Ելցինը իրականացրեց իր գործունեությունը եւ եկավ իշխանության եւ այլն, ինքը ցենց հրապարակում քուչեքում ընկած էր, ես էլի տենց կդնամ։ Մի հատ շատ հետաքրքիր կադր կա, տեսանյութ եմ դնելու, այսա մի վարքյան փորձեմ տեսնեմ, եթե կարամ դա կադրեր կան, որտեղ Ելցինը կանգնած է հրապարակում, ցույց է անում եւ անվանում է, որ Իրան ինչպես միշտ խանգարում է ԿԳԲ-ն։ Ես ձեզ հիշեցնում եմ, որ ԽՍՀՄ-ում եղել էր հանրաքվե, որ մարդիկ ոչ թե փլուզում են ուզում, այլ ուզում են տնտեսական բարեփոխումներ, եւ նույնիսկ այդ մեծ կրիզիսի ժամանակ, ԳԿՉՊ-ի ժամանակ դրանից հետո մարդիկ ուզում էին, եթե նույնիսկ բաժանվել մեկը մյուսից հանրապետությունները, ապա բաժանվել խաղաղությամբ առանց կոնֆլիկտներ ստեղծելու։ Նույն սցենարը, որ օգտագործվել է տարիներով Լատինական Ամերիկայում, Աֆրիկայում, ասիական երկրներում, ԱՄՆ ամփոփող օգտագործել է նաև ԽՍՀՄ-ի դեպքում, ինչպես նաև Յուգոսլավիայի դեպքում, երբ որ բուն նպատակը ոչ թե քո համակարգի փլուզում, վերափոխում, բարեփոխումն է, այլ բուն նպատակը երկիրը քաոսի ճիրանները նետելն է, պառակտում ստեղծելն է, առնվազն լայնածավալ քաղաքացիական պատերազմ սկսելն է, որպեսզի իրենք այդ ընթացքում կարողանան քո անպաշտպան մնացած ռեսուրսների վերաբաշխում իրականացնել եւ քարտեզագրություն այնպես, որ մաքսիմալ ծառայի իրենց շահերին եւ հետեւաբար տա իրենց լայն հնարավորություններ այնտեղ ստեղծելու ամերիկյան ռազմաբազաներ, այնտեղ միմիայն ներկայանալի դարձնելու ամերիկյան թելադրանքը, առայն թե ինչպիսի տնտեսվարական մոդել, ինչպիսի քաղաքական մոդել դու կարող ես ընդունել քո իսկ ինքնիշխան սահմաններում, ճակերտավոր ինքնիշխան։ Եվ երբ որ դու ունես մասնագիտացված անվտանգության ծառայություն, հիշեք ինչպես էր Լևոնը վերացնում Հայաստանի Հանրապետության անվտանգության ծառայությունը, հիշեք ինչպիսի մարդկանց էին սպանում, գնդապետներ, գեներալներ, ինչպիսի մարդկանց էին ստիպում, որ իրենք հեռանան երկրից։ Իրենք որքան հզոր է տվյալ երկրի անվտանգության համակարգը, այնքան ավելի թիրախավորված գնում են իմенно այդ համակարգի հետևից, որովհետև եթե դու դա չունես,
նրանք կարող են հանգիստ մուտք գործել եւ անել այն ամենը, ինչ ցանկանում են։ Եվ 90-ականներին Ելցինը փողոցում կանգնած ցույցի մեջ միկրոֆոնը այսպես էս քառակուսի միկրոֆոններից բերանի մոտ պահած իլուր հրապարակի, իլուր փողոցի հայտարարում է, որ այսուհետ ԽՍՀՄ ՊԱԿ-ի պետ նշանակվում է Վադիմ Բակատինը ուղիղ փողոցից։ Եվ նա ընդունված չի եղել ուժային կառույցներին հարիր, ճանապարհ անցած չի եղել։ Իր բնութագիրը որ տեսնեք, ես առնվազն 2 տեսանյութ եմ կցելու եւ մի քանի հոդվածներ, դուք կտեսնեք, որ այս քյարաուզի պես մի հատ կերպար է, որը շատ արագ ձևով 80-ականների կեսից ընդհուպ մինչև 80-ականների վերջ, այն որ շատ դժվար էր առհասարակ ԽՍՀՄ կոմկուսի ապարատի շարքերում, սենց 3-4 տարվա մեջ դու գնաս ինչ-որ սենց մի հատ շարքային աշխատողից գնաս դառնաս մի հատ եկա գեներալ ու չգիտեմ ինչ, այդ դու ամբողջ կյանքի ճանապարհ պետք է անցնես, որ դու գաս ու հասնես այդ կոչմանը։ Ինքը դա անցել է մի քանի տարիների ընթացքում ու անպայման հիմա ես սենց բան եմ կարդում եմ հոդվածից 25 сентября 91 года Горбачев поручил Бакатину разорвать межреспубликанские связи Комитета госбезопасности СССР։ Մենք որ դա կատարվում է, մենք ունենում ենք հսկայական ցույցեր, բողոքներ դեպի քաղաքացիական պատերազմ տանող, մենք ունենում ենք տասովչիկներ, ինչպես օրինակ Լևոնը, ինչպես օրինակ Նիկոլը, ինչպես օրինակ Վրաստանում Գամսախուրդյան, ինչպես կենտրոնական ասիական երկրներում։ Եվ երբ որ քո ԿԳԲ-ն չի համակարգվում, անվտանգության համակարգը չի աշխատում, դրանք կարողանում են այդ ցույցերը տանել քաղաքացիական պատերազմի հունով, ու մենք ունենում ենք Բաքու եւ Սումգայիթ։ Մենք ունենում ենք մինչև օրս հարցազրույց տալիս լաց լինող ԽՍՀՄ զինվորներ, ովքեր տեղակայված լինելով Բաքվում կամ Սումգայիթում հրաման չեն ստացել իրենց ղեկավարներից միջամտել հայերի դեմ կատարվող սպանությունների ժամանակ։ Իրենց աչքի առջև սպանելիս են եղել մարդկանց, կանանց, երեխաների։ Եվ ես տեսել եմ ռուս զինվորի հարցազրույց, որը թաքցրել է մի փոքր երեխայի, որը դպրոցից, դասից տուն գալուց է եղել ու տեսել է, որ իրենց շքամուտքում, որտեղ հայեր են ապրում, սպանություններ է կատարվում։ Մարդկանց պատշգամներից ներքև են գցում։ Ու ինքը վախեցած պապանձված կանգնել է։ Ու այդ ռուս զինվորը ասել է, ինչից ես վախենում, ուր ես ուզում գնաս, ինքը մատով ցույց է տալիս իրանց հարկը, ասում է դա մեր տունն է։ Ասում է հայ ես, ասում է հա, ասում է արի հետևս կանգնի։ Ու թաքցնում է այդ տղային, իր հետևը այսպես կանգնած թաքցնում է։ Ու իրանք ոչ մի բան, մեկ վարքյան, ոչ մի բան չէին կարող անել, որովհետև անվտանգության համակարգը դու լուծարում ես ու սկսվում է այդ ինչ որ եղավ։ Կենտրոնական Ասիա, Կովկաս, ամեն ինչ իրար ուտել բացի Արևելյան Եվրոպայի, կենտրոնական Եվրոպայի երկրներից, որոնք ամենին հարկավոր էին այնտեղ անմիջապես խարսխվելու եւ այնտեղից կոորդինացիոն աշխատանքներ իրականացնելու։ Միակ կետը, որ իրենք չընդունեցին այդ նույն ռազմավարությունը գործածել, դա Սերբիան էր, Յուգոսլավիան էր, որտեղ հնարավոր չի, Սերբիան այնպիսի պատմություն ունի, որ ինքը երբեք Ռուսաստանից երես չի թեքել։ Այ իրենք իսկապես մեկ ազգ երկու պետություն են։ Ես չգիտեմ դուք Սերբիայում եղել եք թե ոչ, իրենք իսկապես մեկ ազգ երկու պետություն են։ Okay, православие царь, մինչև հիմա ցարի արձանները կանգնած է, մինչև հիմա իրանք առաջին համաշխարհային պատերազմին նվիրված հատուկ այսպես ցուցահանդեսներ ունեն պատմության թանգարանում, մինչև հիմա իրենց էթնոգրաֆիայի թանգարանը մի ամբողջ սեգմենտ ներկայացնում է երկու համաշխարհային պատերազմների ժամանակաշրջանում իրենց ազգային կերպարի կենցաղը եւ ինչպես էր դա թիրախավորված թշնամիների կողմից որպես սլավոնական մշակույթի առաջնային կրողների։ Այն մնացածը պետք է իրար միս ուտեին։ Ու այս Բակատինը ամենի պեչատով հիշեք, երբ որ որոշումը կայացվել
ԽՍՀՄ փլուզել Բելավերսկայա Պուշիայից հետո առաջինը որ զանգել են Բուշին Ամերիկայում ու ասել են փլել ենք հասկանում եք այն ֆրանսիական խաղը որ կային ամրոցը ոնց է այդ անունը մոռացա այն որ սենց չգիտեմ էլի բանալին առիթի տակից հանել եմ հաջորդը որն ասում հաջորդը գնում ես ձեռդ մցնում ես թունավոր օծերի բունը ընդդեից մի հատ չգիտեմ եսի ինչ ես վերցնում հաջորդը բակատինին նշանակում ենք հաջորդը բաց ես թողում Գամսախուրդիա Լևոն Տեր-Պետրոսյան չգիտեմ ընդ Ելցին Մելցին բաց ես թողում հրապարակ քուչեք ու հիմա նենց հետաքրքիր է որ ԱՄՆ ընդեղ Կիսինջեր Բուշը որ եղել է ՑՌՈ-ի ղեկավար այս հատուկ սաղան Ամերիկա հայերի համար որ ասում են օ Պուտինը KGB-ի ղեկավար եղած է ահա Բուշը ինչի ղեկավար եղած է Բուշ սինյորը Քենեդու սպանության վախտին չով էր զբաղված որ գրողի ջահաննամներ հա ու այս բակատինով Ամերիկան ասում է հիմա սկսում եք այսինքն մարդ որը իբրև թե լիբերալ հայացքների կրող պոպուլիստ շուն անտեր հայվանա փողոցի քուչեքում ոնց որ էս աղասի կոչվածն է որ սենց ինտերվյու է տալի իր երեխեքի նկարներն է ցույց տալիս ինքը իր օֆիսը փոխել է տալիս որ Լուբյանկան ոչ թե KGB-ի ղեկավարի օֆիսը պատուհաններով նայելուց լինի դեպի բակը այլ դեպի փողոցը որպեսզի փողոցից իրան նայեն որտեվ ինքը լիբերալ է ինքը նոր արժեքների կրող է ու ինքը ցուցադրաբար առաջին որոշումը որ ստորագրում է կամ առաջին որոշումներից մեկը չեմ սխալվում առաջինն է եղել ինքը գործից ազատումը համակարգում աշխատող իր տղուն նրան նշանակում են հետո գործից հանում են տիպը ինքը այտենց պրինցիպիալ է այնտեղ սա ԽՑԲ էր այնտեղ սա չգիտեմ հորից որդուս չգիտեմ ինչ սա KGB-ն վատնա սա որը մարդմուրտ են սպանել տալու են ձերժից կուարձանը հանում եք չգիտեմ ինչ սկսում է դեմոկրատիան սկսում է Ղարաբաղի դեմ ադրբեջանական նաշեստվիայով ու որ սենց կարթամ է այսինքն պարալելը նույն պրոյեկտն է քյարաուզա В США и в Великобритании имя Вадима Бакатина сегодня знает гораздо больше людей, чем в России. Для Запада он герой, сумевший в кратчайшие сроки уничтожить КГБ, то есть выполнить задачу, поставленную президентом СССР Михаилом Горбачевым, без решения которой расчленить Советский Союз в декабре 91-го никаким Ельциным, Кравчукам и Шушкевичем было бы невозможно. Сам исполнитель после выхода на пенсию в 93 году вдруг оказался среди руководителей частной британско-швейцарской компании, которая по сей день совершает миллиардные сделки на постсоветской территории. Ու գիտեք ինչ ցանցերի միջոցով, այ որ հարցնում եք այս լևոնականները որտեղից։ Ռուսների 5-րդ շարասյունը որտեղից։ Այդ ինչից է որ մենք մեր հարևան երկրների հետ չեն կարող նորմալ ապրել։ Որտեվ ԱՄՆ հետամուտ է բոլոր ռեսուրսների, բոլոր ենթակառուցվածքային հանգույցային ճանապարհների վրա իր առնվազն դե ֆակտո իշխանությունը հաստատելով։ Իրենց մեր անվտանգությունը, մեր խաղաղությունը, մեր իրար հետ ապրելը հետաքրքիր չի։ Ոչ մեր հետաքրքիր չի, իր շահերին դեմ է դա գնում, որտեղ Հայաստանը Իրանի հետ հանգիստ առևտուր է անում, Հայաստանը Վրաստանի հետ, Ռուսաստանի հետ հանգիստ հարաբերվում է, Թուրքիային եւ Ադրբեջանին, Ռուսաստանի Դաշնության հետ եւ ԵՄ-ի հետ բալանսավորված քաղաքականություն տանելով, ստիպում է, որպեսզի նրանք ճանաչեն մեր սահմանների կարգավիճակը եւ չմիջամտեն մեր գործերին, այլ ունենանք նորմալ տարածաշրջանային հարաբերություններ այն բանից հետո որ մեր անկախությունը Արցախի հանրապետության անկախությունը մեր սահմանների ամբողջականությունը չի դրվում որևէ հարցականի տակ, հա դա չի բխում Ամերիկայի շահերից։ Ու չեմ հավատում, որ իրենք ասում են իբր թե այդ Բուշը կամ Կիսինջերը, որ իրենք փոշմանել են ու ափսոսում էին ԽՍՀՄ անկումը, իրենք չէին ափսոսում։ Իրանք չէին հավատում, որ սրանք այսքան խոտակեր են, որ իրան Գորբաչովին այսենց գտնելով ոնց են այսպես տոշն այսպես խփել մեխին, այսպես տոշնի մեխի գլխին են այսպես խփել։ Իրանք դաշը չէին հավատում։ Որտեւ մեր անվտանգության համակարգը իրանց առնվազն 70 տարի պահել էր ահ սարսափի մեջ, լավ իմաստով ահ սարսափի մեջ։ Այդ բոլոր սոցիալական աշխատանքային ոլորտի փոփոխությունները, որ արևմուտքը իրականացրել է, իբր թե աշխատանք ապահովագրելու եւ այլն, այդ բոլորը եղել է սոցիալիստական բլոկի երկրների արկայության հետևանք։
Իրենք են թելադրել այդ օրակարգը։ Եվ մենք 70 տարիներ ապրել ենք երկաթյա վարագույրի հետևում, որը քաշել է արևմուտքը մեր ու իրանց միջև, ոչ թե մենք ենք քաշել, իրանք են քաշել այդ վարագույրը մեր միջև, որովհետև մենք չենք համաձայնել, որ մենք պետք է լինենք դոլարային ստրկատիրական համակարգի մաս։ Դրա համար իրանք ատելով ատում են Ստալինին, որը ոչ միայն պատերազմը հաղթեց, այլ հետո Բրեթոն Վուդզից հետո ասեց, մենք չենք համաձայնվում, որ դոլարը իշխող արտարժույթը լինի, այսինքն բան է, էլի, քուչի լավ տղեն փողերի աշխարհում, հա? Ինքը միակ զակոննիկը, մենք էս բեզզակոննիկ ու տենց իրա բարետակը տենց ապրենք։ Ու իրանք ատում էին, դրա համար է մեր ԱԱՑ-ն արել այն 70 տարի, ինչ որ արել է, որ մենք կարողանանք այս ամեն ինչից հեռու մնանք, որ մեր մոտ չլինեն գունավոր հեղափոխություններ, որ նորից պատերազմներ չլինեն։ Արևմուտքը ինքը միայն պատերազմների միջոցով, պատերազմի ավարի միջոցով իր գոյությունը քարշ տվող կենթանի է, որին Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստանը, Հնդկաստանը, նույնիսկ Բրազիլիան, Հարավային Աֆրիկան, մեծ երկրներ, որոշ չափով թաքուն դրա մասին երազում են նաև Եվրոպան, ուզում են քացուտակ գցեն ու ասեն ախպեր ջան, վсё, 21-րդ դար ենք մտնում։ Մոռացի այս բաները։ Это тебе не Wild Wild West, բայց ինքը որն է իցա հասկանալու։ Ինքը մոնստր է, ինքը իր բնույթով ռեպրեսիվ մոնստր է, իր բնույթը է 7 գլխանի դև է, ինքը չի դառնալ 7 գլխանի հրեշտակ, ասենք թե էլի, ամեն գլխի երկու կողմից Հերմեսի բաբочка բաները, թևերը սենց։ No way. Идеальный чистильщик. Я ведь и в МВД, и в КГБ попал случайно, расскажет позже Бакатин. Партия сказала, надо усилить МВД, я ответил, есть. С КГБ еще более неожиданно получилось. Август 91-го – путч. Крючков арестован, руководство комитетом поручено Шебаршину. На Горбачева начинают нападать Ельцин, Назарбаев, Кравчук. Мы ему не верим, начальнику разведки Леониду Шебаршину. 22 августа 1991 года, после ареста всех членов ГКЧП, по BBC генерал Иуда Олег Калугин, который сдал американским спецслужбам советских агентов, работавших в США, вещает, КГБ выступил в роли главного организатора антиконституционного заговора. Я бы сейчас на месте президента не только расформировал комитет, а подверг аресту его руководителей. В ночь с 92 на 23 августа под улюлюканье пьяной толпы автокраны сбрасывают с пьедестала памятник Дзержинскому. Утром глава МВД Бакатин, допустивший этот произвол, получает должность председателя КГБ. Чем же генерал-лейтенант милиции заслужил такое доверие демократов? Оперативному составу МВД до прихода Бакатина, исправно ловившему воров, убийц и насильников, новый начальник запомнился несмыслимой акцией, объяснить которую офицеры милиции не могли. Новый босс сразу затребовал дела платной агентуры, которая внедрялась в криминальный мир, в том числе и в тюрьмы, и использовалась в разработке криминальных авторитетов. И одним махом уволил без выходного пособия почти 90% агентов. Այս ամեն ինչը ներկայացնում, ես ուզում եմ սենց էլի։ Ուզում եմ սենց մի շատ կարևոր կետի գամ հասնեմ։ 25 сентября 1991 года Горбачев поручил Бакатину сформировать координационный межреспубликанский КГБ, то есть разрубить республиканские связи Единого комитета госбезопасности СССР, раздробить его на самостоятельные республиканские конторы и заняться отслеживанием их новых связей. И хотя официально Межреспубликанская служба безопасности, прозванная чекистами мотострелковым батальоном, была создана только в ноябре 1991 года и просуществовало чуть больше 2 месяцев, дело было сделано. Ведомство, выявлявшее предателей Родины, которые присягали его сотрудники, теперь обслуживало самих предателей. 7-8 декабря в Беловежской пуще 3 властолюбивых карьериста Ельцин, Кравчук и Шушкевич, вопреки народной воле, подписали соглашение, результатом которого стали ликвидация СССР и создание СНГ.
За это время глава МСБ успел заключить договор с фирмой Интурсервис на платные по $30. Экскурсии иностранных туристов по зданию КГБ. Лесунек подписал распоряжение, предписывающее все приказы по КГБ СССР публиковать в печати. Այս սորոսականների սրտի ԿԳԲ-ն է։ Այն, որ ես ձեզ ներկայացնում եմ դեկտեմբերի 31-ին, Սաքունցը, Դանչիկը Յոհաննիսյան, Լարիսկան հավաքվել էին ժողովի, որպեսզի քննարկեն, թե ինչպիսի պետք է լինի ժող վարչապետի պայմաններում ժողովրդի սրտի ԱԱՑ-ն պետք է բաց լինի բոլորի համար, պետք է թափանցիկ լինի, սաղ պետք է իմանան ԱԱՑ-ի պետի անձնական կյանքը, իր երեխեքին, իր ամեն ինչին, ինքը պետք է լինի առաջին էջում, ինքը պետք է ժողովրդի հետ գնա կապի եւ չգիտեմ ինչի, այդխի Դուք ձեզնից քանի հոգինց կարաք նկարագրեք սորոսականներից հետ, այդ իմ նշած ամերիկյան 17 հետախուզական ծառայությունների մեկ կոորդինացնող կենտրոնի ղեկավար գեներալին։ Դուք գիտեք իր անունը, կամ իր զվանյան, կամ իր անցած ճանապարհը, կամ իր ընտանիքը, կամ թեկուզ ինքը որ նահանգում է ծնվել մեծացել։ Դուք այդպես բաներ գիտեք։ Ամերիկան որ տենց աշխարհի դեմոկրատիայի sense կենտրոնա ու չգիտեմ ինչն է, չգիտեք, չէ՞։ Այդ ոնց է այդ դեմոկրատիան քարոզող երկիրը որ սորոսներին sense փողեր է տալիս, հա, կոկոլի կնի կեկելին sense փողեր է տալիս եւ այլն, այդ ոնց է իրանք սաղ թակուն են պահում, բայց այս կոկոլ կեկել մեկելը պետք է իրանք ԱԱՑ պետին լավ տգլորման չեք տալիս քաղաքում պարադի ժամանակ, քաղաքացու օրը Աբովյանում խոս խանձելուց առաջ, բանը Աբովյան չէ, Մաշտոցի պողոտայի վրա Մերկ պարադի կանցնի, հա, Լեյդի Գդայվայի պես ձեր ԱԱՑ-ի ղեկավարը, որ դուք տնեք իշքան թափանցիկ է, ձեր թավշյա իշխանությունը։ Այսինքն ձեզ տգլորացնում եմ, բարեբունի մաստով, ձեր ամեն ինչը վերցնում են, դու չունես ազգային անվտանգություն, դու չունես ինքնիշխանություն։ Դա համար քեզ սահմանադրությունը պետք չի, դա համար քեզ սահմանադրական դատարանը պետք չի, քեզ ոչ մի բան պետք չի։ Դու դառնում ես խոսքի Ուգանդա, կամ Գամբիա, կամ Կոնգո ես դառնում։ Դու դառնում ես Աֆրիկա, որը ամերիկացու բգին կանգնել է, որովհետև ամերիկացու օրտախ Թուրքիան ասում է ախպեր դավատի տմեղես 3 միլիոնից, մենք ջնջի պրծնենք, էլի, մի հատ ռեյտինգ քթի ջնջենք։ Եվ այդ ռեյտինը բակացինն է։ Այս հայվան անասուն Այս քուրակն է, ես չեմ կարում սրանց մասին ես իմիշ խոսամ, ով այդ քարաուզը, ում գրողի սևցանն է, որ 29 տարեկանում գեներալիտետի գլխի վրով թռնելով պետք է դառնա ԱԱՑ պետ, հա, ռուս աշխատող կանանց ձեռքցող ռուսական երկաթգծեր կազմակերպությունում, ոնց է սրան վերաբերվելու Մոսկվան, որ ինչ անի ես լակոտ անասունը, Շիրակի մարսպետին ասի, ախպեր դու տես Թուրքիայի ճամփեքը սարքի, ես տերը Խոչուչի Նասի Քուրջան, դու տենց մերի բանի այդ զանգի խոսա, ես տեր եմ, դու հանգիստ Էրդողանի կնգան նամակ գրի, ես տեր եմ, մարդուտ կերաս նկարելի շիզիկի դեմքով, նկարի կցի օնլայն, ես տեր եմ, հեսա բակացինն է, որովհետև մինչ բակացինյան կագբեն, Ռայսա Մաքսիմովնային հարցնում էր, ասում էր դու այդ պայստկաներ, որ կատարել ես Լոնդոն, Փարիզ, Այդ ոնց է ատայից հետ ես եկել ֆոնդ է ստեղծել, իբր թե որբերին տիրություն անելու համար, ունդեղ ասենք ամեն պայստկայիցդ հետո $100,000-ից մինչև չգիտեմ 300,000, 500,000 փող է մտնում, մենք երկրում չունենք այտենց բյուջետային ծառայություն, որը այդ որբանոցներին տեր կկանգնի, մենք չունենք $100,000, $200,000, մենք չունենք, Նայել թե բա ժամանակակից քաղաքական գործչի կնոջ կերպար եմ ես ստեղծում, որովհետև ԽՍՀՄ բարեփոխվում է ըստ Գորբաչովյան Պերեստրոյկա գլասնեստի տեսլականի։ Եվ մենք պետքա այլ պատկերով ի հայտ կան քաղաքացու առջև։ Մենք քաղաքացուն պետքա ցույց տանք, որ մենք քաղաքացու ստացուկ չենք ապրում, որ մենք թլանչիներ չենք, որ մենք չգիտեմ ինչեր չենք։ Ու ինչ չեմ թալանչի, չէ՞։ Ասենք Okay, խոճուճը սիգարետի բիզնեսով է զբաղվում, դուք տեղյակ եք Գորբաչովները ինչերով են զբաղվելուց եղել, դա ինչ ոսկի է, ԽՍՀՄ-ից դուրս եկել անհայտողությամբ եւ երբեք չի վերադարձել։ Հա? Որ մենք բոլոր պետություններս աղքատացած վեր ենք ընկել, ու սենց պատերազմի գիրք ընկած եւ այլն, ինչի հիմա տեղներս չեն գտնում, բայց կոտորած չէր։ Սա այն տեսակի կոտորածը,
որը արդեն Հիտլերան ոչի մեջ չի, ինքը ոչ թե 5 տարի կոնկրետ տղամարդավարի տանգը քշում է վրա, դու սենց հանում ես, ես չգիտեմ, ելնում են գնում ես տանգի մեջ, հա, այն մեր հայ գեներալների պես, գերմանացուն ընդ գյուլում ես, մտնում ես տանկ, շուռ ես տարի տանգի ուղությունը, քշում ես, ասենք նեմեցի վրա, դա կոնկրետ թշնամի է, անունը դնում ես, գիտես ինչի համար է եկել, կոնկրետ իրանում գիտես ոնց կռվես։ Հիմա մեր դեմ Այս ապեղ ծպեղ լիբերալ, նեոլիբերալ, ֆաշիզմի, այս լեզվամտածողությունը, ալա լուսիկ ծակտրուսիկ, ալա բպրեժներ հանու խաղաղության, ալա օ լիգիբիտիները մեր ամեն ինչն են բան, աղանդները նույն իրավունքները պետք է ունենան ինչպես եկեղեցին եւ այլն եւ այլն։ Մեկ ասեմ ես որ թվարկում եմ, sense ԼԳԲՏ-ները խոսքի տանկային դիվիզիան են։ Աղանդները օթուժն է որ գալի գյուլում է։ Չգիտեմ այնտեղ բանը հետախուզությունը թշնամական կողմի, խոճուճի բպրեժներ հանու խաղաղությունն է։ Սրանք բոլորը մեր դեմ պատերազմի դուս եկած, բանակի զապ չասծերն են, էլի։ Ոս մաշն է քշում է մեր վրա։ Ու ինքը մեզ սիրուն հեքիաթներ է պատմում։ Սիրուն հեքիաթներ։ Մեկ-մեկ ինքը այնքան չի հավատում իր այս տված հեքիաթին, որ տենց իզավալնյենը ինքը ես կոնկրետ breaks into, հա, բանը, Նիկոլը սկսում արդեն հիտլերավարի խոսալ։ Որտեվ իրա ուղեղը կոնկրետ լվացված է, տաբլետ կեքի տակա, շիզիկա, ինքը տենց իրան թվում է, որ այդ ազատություն, ժողովրդավարություն, որ ինքը абստրակտի մեջ է հասկանում, ինքը չգիտի կառավարումը նա պրակտիկե ոնց է։ Ոնց որ Գորբաչովը չգիտեր։ Իրան թվում է, որ իր այդ սիրուն խոսքերը որ ասում է, ոնց կարա մարդ իր սիրուն խոսքից իր վրա չսիրահարվի։ Ու դու ասում ես ախպեր, ես քրիստոնյա եմ, Քրիստոս դյադյանն ասել է, в общем, կարևոր չի քեզ ինչ խոսք են ասում, կարևոր ինչ գործ են անում։ Գործին պետք է նայես։ Հա, Fort Boyard, ես տելևիզոր չեմ նայում, դրա համար այդ խաղերի անունները չեմ կարում տենց բան անեմ։ Ու այս ռայիսկային, որ պետքա բերեին բադասխան տալու, որ դու Թեչերի հետ խես չայ խմում, Ռեյգանի կնգա հետ ինչ ես գնում շոփինգի, սանց ինչ որ տենց կոշիկներով, բաներով դուրս գալ ետեղերանքից։ Ինչ ես դու ամեն անգամ մարդու հետ ստենդը քուչեքը ընկած, էսի շնարյադները որ դու հակնում ես, եւ որ ազգը տենց в общем, յանում թե պրոդուկտնի դեֆիցիտ է, բան, որ դա է artificially սարքած բան, հա? Վերցնում են կարճ ճանապարհը, KGB-ին դարձնում են սև չգիտեմ ինչ, ընկնում են գեներալիտետի հետևից։ Ու սենց սիրուն բերում են մի հատ այսպես լակոտ, մի հատ բակացին են դնում։ Բակացինի ամենամեծ սխրանքը եղել է, հա, кстати, ես ուրեմն ձեզ ռեկոմենդացիա եմ տալիս, նայեք սերիալ, որը կոչվում է Последняя встреча։ Այնտեղ այս էպոխան շատ լավ նկարագրված է, նույն սցենարն է։ Ժողովուրդ ջան, ես իզիշ չեմ հանում։ Այս սցենարը, եթե կարդակ Լատինական Ամերիկայի պետությունների պատմությունները, եթե կարդակ Աֆրիկայի մասին, եթե կարդակ ասիական երկրների մասին, նույն անգլոսաքսոնական մեթոդոլոգիան է, ոչ մի բան չի փոխվել։ Ինչի պետք է փոխեն, եթե միշտ կա, այսպես ոնց ասեմ, ստրանը դուրակով էլի, եթե միշտ այս կուտը ուտող կա, խի ավելորդ փող ծախսեն, մի հատ ուրիշ բան ստեղծեն։ Մաքսիմում փոխեն, ասում եմ, Հիտլերի ֆիզիկական տանգը դարձնեն մի հատ ուրիշ տանգ, ասենք այդ տանգը լինի աղանդավորը ԼԳԲՏ-ական, աջակցական բազան կոկոլին։ Անպայման դա նայեք, հիմա անդրադառնում եմ մի հատ այսպես հետաքրքիր նյութի, հուսամ կլսեք, լսելի կլինի։ Okay. Документацию, относящуюся к установке и использованию сверхсекретных подслушивающих устройств в новом здании посольства США в Москве. Пакет совершенно секретной документации о системе подслушивающих устройств и о том, как эти устройства работают, включал не менее 70 листов. Из статьи историка спецслужб и правоохранительных органов Сергея Альбертовича Холодова. Суть этой уникальной системы заключалась в том, что роль прослушивающего устройства исполняли сами материалы и конструкции, из которых строилось новое здание американской дипломатической миссии. Поэтому вычислить, откуда именно из посольского здания утекает секретная информация, было в принципе почти невозможно. Для этого понадобилось бы разбирать все здание, вплоть до несущих стен и перекрытий. Система прослушки американского посольства в Москве была настолько совершенна, что американцам понадобился бы не один десяток лет, чтобы полностью вычислить всю схему и понять смысл ее работы. Поэтому подарок Бакатина все нормальные соотечественники расценили как беспрецедентное по своему масштабу и цинизму предательство своей страны. Из интервью с Вадимом Асташиным, братом и биографом Вячеслава Асташина, автора-изобретателя прослушивающей системы. Что же касается нового здания посольства в районе Арбата, то оно представляло собой по существу огромный микрофон.
Он опирался на тысячи точек, вмонтированных в кирпичи и бетонные плиты. Энергетическая подпитка таких устройств вечна, поскольку осуществляется за счет естественной вибрации несущих конструкций, тепловых коммуникаций и даже циркуляции водяных паров внутри стен. Проанализировав полученную от Бакатина информацию, американцы узнали техническую характеристику всего комплекса, его возможности, и сделали более или менее обоснованные выводы о наших перспективных направлениях работы как с научно-технической, так и с оперативной точки зрения. Все это нанесло огромный ущерб интересам России. Крупнейший провал КГБ. Ես ամբողջ նյութը կդնեմ, Փաստորեն, իր ամենաառաջին քայլերից մեկը եղել է ամերիկացիներին հանձնել Մոսկվայում ամերիկյան դեսպանատան գաղտնալսման ողջ համակարգը, որը դրած է եղել սովետական անվտանգության, ազգային անվտանգության ծառայության կողմից։ Ամբողջ համակարգը ու ինքը դավաճանել է բոլոր ԽՍՀՄ-ին ծառայող հետախույզներին, որոնք տվյալ պահին գտնվում էին այլ երկրներում։ Ու այդ նշածը սերիալը ես անպայման խորհուրդ եմ տալիս դուք դիտեք, այս նշածը հղումները ես կդնեմ, որովհետև ինքը ԽՍՀՄ փլուզեց ամերիկացիներին հանձնելով այդ ինֆորմացիան։ Ամբողջ շենքը, որ ԽՍՀՄ-ի թույլտվությամբ պետք է ԱՄՆ կառուցեր Մոսկվայում, ինքը շենքը գաղտնալսող համակարգ էր։ Մատերիալները, որոնցից կառուցվել են, ինքը ամբողջովին գաղտնալսող համակարգ է եղել։ Դրա համար ներկայումս ամերիկյան դեսպանատան վերևում երկու նոր հարկ է կառուցվել, արդեն Թավշյա հետ ԽՍՀՄյան Ելցինյան իշխանության թույլտվությամբ, որտեղ այլևս ռուսական հատուկ ծառայությունները չեն կարողանա գաղտնալսում իրականացնել։ Դա կոչվում է դավաճանություն, անկախ նրանից մենք ինչ ենք մտածում, ԽՍՀՄ պետքա փլուզվեր ու չգիտեմ ինչ։ Դա կոչվում է դավաճանություն, այսինքն դա կոչվում է, որ դու հանձնում ես թշնամուն քո դրոշը։ Դու քո դրոշը հանձնում ես թշնամուն։ Ու տեղից սկսել է այս ամբողջ նաշեստվյան մեր բոլորի դեմ։ Մենք չենք համաձայնվել, որ մենք գնում ենք պարտության, որ սառը պատերազմը մեզ տանում է պարտության։ Մենք գնացել ենք իբրև թե երկաթյա վարագույրը ջարդելու ուղղությամբ, այսինքն արևմուտքը եւ ԽՍՀՄ եւ արևելքը, եւ որ մենք այլևս մեկս մյուսի դեմ այս գործունեությունը չենք իրականացնելու։ Մենք միակողմանիորեն մեր կողմից դադարեցրել ենք, բայց մեր դեմ մյուս կողմը ոչ միայն չի դադարեցրել, այլ իրենք մեր կատարած ժեստը, այսինքն Նիկոլի արած խաղաղասիրական ժեստը, այսինքն Գորբաչովի արած ժեստը, բնականաբար գործածել են որպես պարտության նշան, որպես ես վար եմ դնում իմ դրոշը։ Այ 2 տարի է Նիկոլը վար է դնում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության դրոշները հանուն կանֆետների, որոնք իրենց խոստացել են արևմուտքից, ինչպես որ Բակատինին, որին դարձրեցին արևմտյան մի քանի կորպորացիաների ղեկավարության կազմի անդամ, որոնք զբաղված էին հետ ԽՍՀՄյան, հետ խորհրդային տարիներում, նախկին խորհրդային տարածքներում ռեսուրսների յուրացման եւ այնտեղ նոր իրենց արդեն գործակալական ցանցերի ստեղծման գործին։ Ինքը կոպիտ ասած, երկրորդ մեծ հայրենական պատերազմի տերմինաբանությամբ ինքը կոլաբորացիոնիստ է դարձել։ Ինքը անցնում է նացիստների կողմը, ինքը տալիս է բոլոր գաղտնիքները, ու ինքը հետո նացիստների անունից, դրա համար կոչվում է նեոլիբերալ նացիզմ, ֆաշիզմ, հա, գալիս է ու սկսում է արդեն մեր տարածքներում իրականացնել այս գործունեությունը։ Այդտեղից մենք ունենք ռուսական 5-րդ շարասյուն, հայկական սորոսականներից բաղկացած 5-րդ շարասյուն, Վրաստանում կա այդ 5-րդ շարասյունը, նույն Ադրբեջանում կա, Կենտրոնական Ասիայում կա։ Եվ նրանց նպատակն է, որ քանդվեն մեր ինքնիշխանության հիմքերը, այս բոլոր պետությունների ինքնիշխանության հիմքերը։ Այ Բակատինշինան դա է, երբ որ դու քո ազգային անվտանգության ծառայության մակարդակով թշնամու ձեռքին ես տալիս գլուխը դեպի վար խոնարած Հայաստանի Հանրապետության դրոշը։
Այ Հայաստանում դա է կատարվում, այդ իսկ պատճառով մենք ունենում ենք այնպիսի հետևանքներ, որոնց մասին ես խոսեցի այս լայվի ամենասկզբում։ Թուրքիայի հետ միանգամայն անիմաստ համագործակցություն, որը չէր կարող գոյություն ունենալ առանց նախնական համագործակցության կազմակերպչական կոորդինացիոն աշխատանքների։ Եվ եթե մենք ունենայինք ազգային անվտանգության ծառայություն, որը իսկապես հայամետ է, կամ ունենայինք այնպիսի գեներալ, որը օրինակ Վանեցյանը երբ որ ասեց, որ ուսադիրների պատիվը իր համար ամեն ինչ է, ես շատ եմ ուզում, որ Վանեցյանը խոսի, ինձ շատ հետաքրքիր է, որովհետև ոչ միայն ուսադիրների պատվի մասին է խոսքը, այլ մեր հայ լինել չլինելու մասին է խոսքը։ Այսինքն Թուրքիայի հետ էլ է համաձայնություն եղել, եւ դա է պատճառը, որ նաեւ այս քյարաուզին նախորդող ԱԱԾ-պետը համաձայն չէր լինի գնալ նման քայլերի։ Ոչ մի ձևով դա չէր խրախուսի։ Եվ եթե այդպես է, ապա ես շատ մեծ հույսեր ունեմ, որ մեր ուժայինները կարողանան շատ ավելի հուշկու ձևով համագործակցելով ամբողջովին հայ ազգային տեսլական ունեցող ընդդիմության հետ դեմ գնալ այս թավշյա չարչի վաճառականներին, որոնք 30 արծաթով մեզ բոլորին վաճառում են Թուրքին, ու պատահական չէ, որ մեզ մատնում են նաև կորոնավիրուսին, ու պատահական չէ, որ Արցախի հարցում գնում են Ալիևյան կլանի շրջանակներին ծառայող օրակարգով, անթակույց ձևով։ Այսքանը, ես ձեզ շատ շնորհակալ եմ, որ միացաք եւ լսեցիք, ես գիտեմ, որ նյութը լայնածավալ է, ես հղումները կդնեմ եւ միլիոներորդ անգամ ձեզ կաղաչեմ կպաղատեմ, որ դուք բոլոր հղումները կարդաք, տարածեք, քննարկեք եւ հասկանաք, թե ինչպես են քանդում երկիր եւ ինչ է պետք անել, որ նա չքանդվի։ Նախ եւ առաջ այս գիտելիքներով զինված լինելը, նման գիտելիքներով զինված ազգին չես կարող դնել փողոց ու ասել դե գոռա դմդմփու, որտեվ երբ որ գոռում ես դմդմփու դնում ես գլխարկ վրան գրված դուխով, քեզ ամենևին էական չէ, որ եթե այդ գլխարկը շուռ տաս, ներսում կտեսնես մի յարլիկ, որտեղ գրած է made in Turkey։ Քո համար պետքա շատ էական լինի, որ դու կրում ես գլխարկ, որի մեջ գրած է made in Turkey։ Ու դրա համար դու քո համար պետքա շատ անընդունելի լինի, որ տվյալ գլխարկի վրա just because եթե դու գրում ես դուխով, դու այդ ժամանակ դառնում ես դուխով։ Որ այդ ձևով ինքնիշխան ժողովրդավարական եւ իրավական պետություն հնարավոր չէ կառուցել։ Հնարավոր է կառուցել հերթական մի գաղութ, ինչպիսին է օրինակ ներկայումս Սիրիայի հյուսիս-արևելքը եւ հյուսիս-արևմուտքը Թուրքիայի համար, եւ ինչպիսին է ամբողջ արևմտյան Հայաստանը Թուրքիայի համար հենց այս պահին, որը ես անձամբ չեմ մոռացել եւ չեմ մտածում, որ դա կորած պատմություն է եւ կորսված երազ։ Դա լինելու է մեր գտնված երազը, ու մենք գնալու ենք մեր երկիր։ Այսքանը։ Ես ձեզ շատ եմ սիրում, մերսի որ միացաք։ Աջիկներ ձեզ։ Հաջող օր, լավ տրամադրություն։ Բայ։